Գազմագերբության մերձավոր արևելքի հայավետարանական եկեղեցներում միության արմիս մշակութային հանձնախումբին և հովանավորության Լիբանանի ջարդարարվեստի նախարար Վրես Սաբունջյանի 3/7/3 հունվարի երեկոյան ժամը 8-ին Բեյրութի հայավետարանական առաջին եկեղեցվո մեջ ելույթ ունեցավ հայավետարանական արմիս երչախումբը խմբավարությամբ Կարո Ավեսյանի, Թաշնագին գերակցությամբ Մարիա Փալազյանի և ներկայությամբ հայ 3 հարամբանություններու հոգևոր ներկայացուցիչներու Բուրճամուտի քաղաքապետին մեծ տիվով հյուրերու և երաժշտասերներու։ Գազմագերբիչ Մարմնի Աննով համերգի ողջունի խոսք արդասանեց Հրայր Ջեբեջյան, ապա երգչախումբը բազմացային երգեցողությամբ ներկայացուց Սուրբ Ծննդյան երգեր և շարականներ, որոնց մեհադու հիշատակության արժանի են Կոմիդաս Վարդապետի մշակումով ներկայացված Քրիստոսի իմեջը և Մովսես Խորենացի Ավե Մարիան, որ հնչեց կլարինետի ինգերակցությամբ Լորի Յապուջյանի։ Համերգին մատուցվեցավ նաև դասական երաժիշտներու ստեղծագործություններու ձաղկակազմը, որն ընդմեջ են մատուցվեցավ Ռոզակի, Պաչինիի, Վիվալդիի, Մոցարտի, Բիզեի և Խաչատուրյանի գործերեն։ Արմիս երգչախումբի գադարած երգերու գողքին համերգին մատուցվեցան նաև կորձիկային գադարումներ, ինչպես Պարսե Գանաչյանի «Օրորը», Գարին Հայդոստյան, Մեղրի Բաղդոյան, Շուշան Արտինյան և Էլանորա Լարային Կարիագի գադարողությամբ, իսկ Հենդելի «Հալելույան» մատուցվեցավ Շահան Քիլաղբյանի սաքսոֆոնի գադարողությամբ։ Սուրբ Ծնունդի առիթով տեղ ունեցող արմիս երգչախումբի դարեգան համերգները քեղեցիկ ավանդություն մտարնալու գողքին կհանդիսանան բադեհ, առիթ, ըմբոշխնելու հաջելի երաժշտություն և բարձրորակ արվեստ։